Ռոբերտ Քոչարյանն էլ կարծում է, որ Հայաստանը ստեղծված իրավիճակից ամենալավը ինքը կարող է հանել։ Իր վերջի ասուլիսում ասել է, որ ամենալավը ես կարող եմ ղեկավարել այս երկիրը։ Սա առաջին հարց է, եւ երկրորդը, տարբեր փորձագետներ նշում են, որ ներկուսակցական քարոզարշավի շրջանակներում ՔԲ-ն իրապես քարոզարշավ է իրականացնում, դեռևս նախընտրական քարոզարշավը չի սկսված, ասում են գնում են մարզեր, փորձում են ընկած վարկանիշը բարձրացնել։ Ռոբերտ Քոչարյանը թող նախ կարողանա Հայաստան խմբակցությունը ղեկավարի, նա չի կարողանում ղեկավարել եւ ակնհայտ է, որ Հայաստան խմբակցությունը չի ղեկավարվում իր կողմից, այնտեղ Դաշնակցությունը վերցրել է իշխանությունը եւ մնացածը ուղղակի սատելիտ են, եւ Ռոբերտ Քոչարյանը ղեկավարելու մասին թող չխոսի, որտեւ ես հասկանում եմ հիմա շատ մարդիկ մոռացել են Ռոբերտ Քոչարյանը իր ղեկավարման տարիներին ինչեր է արել, բայց ասենք ով ով Քոչարյանը թող ղեկավարման մասին չխոսի, Քոչարյանը այլ բան ունի անհանգստանալու, հաջորդ պառլամենտական ընտրություններին ինքը հատելու է շեմը Դաշնակցության հետ եւ հայտնվելու է պառլամենտում, թե իր ամբողջ ընդդիմադիր ռեսուրսը, որը որ հայկական դաշտում կա, այլ կուսակցություններ են վերցնելու, իմ տվյալներով, իմ ինֆորմացիայով միանշանակ այդ խնդիրը ինքը ունի եւ այն ռեսուրսը, որը որ այն ընդդիմադիր Հայաստանի Հանրապետությունում կան ինչ-որ մարդիկ, որոնք ընտրում են իշխանություն եւ կան մարդիկ, որոնք ընտրում են ընդդիմություն, հա։ 2021 թվականին 21%-ը, եթե չեմ սխալվում, ընտրեց Ռոբերտ Քոչարյանին եւ Հայաստան դաշինքը, այսօր ակնհայտ է, որ հաջորդ գալիք ընտրություններին այդ 21%-ի առյուծի բաժինը այլևս Քոչարյանին ձայն չի տալու եւ իր ձայնը տալու է այլ ընդդիմադիր կուսակցությանը եւ սրա մասին Ռոբերտ Քոչարյանը շատ լավ գիտի, դրա համար ասուլիս է տալիս եւ իրեն առաջարկում է որպես վարչապետի թեկնածու, չեմ բացառում, որ իր անձի շուրջ էլ որ խոսում է անձը, նայենք ռեյտինգը եւ այլը եւ այլը, ինքը կարող է եւ տենց հավակնություններ ունենա, բայց ինքը պառլամենտ անցնելու խնդիր ունի, հələ թող մի հատ դրանով զբաղվի, նոր